Այս տարի Թուրքիան եւ Ադրբեջանը համատեղ 10-ից ավելի զորավարժություն կանցկացնեն, Aurora News.am-ը գրում է։ Կարսում մի շարք երկրների հետ համատեղ անցկացվող զմերային զորավարժության ընթացքում հանդիպել են Թուրքիայի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարները, այս մասին գրում է Միլի Եթը։ Հուլուսի Ակարիեթ հանդիպման ժամանակ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը նշել է, թե հաջողությամբ իրականացվել է համատեղ զորավարժությունը, որին մասնակցում էին Ադրբեջանի 70 զինվոր եւ 23 զրահապատ մեքենա։ Նա շեշտել է, որ 23 թվականին Թուրքիայի նախատեսված է համատեղ 10-ից ավելի զորավարժություն անցկացնել։ Անակնկալ լուր հայերի համար։ Բայդենը հայտնեց իր որոշումը։ Այսուհետ Հայաստանը Armedia.am-ին ֆոն գրում է. Վրաստանի համար դժվար կլինի Ռուսաստանի հետ միասին մասնակցել 3 գումարած 3 ձևաչափին։ Այնուամենայնիվ երկիրը պետք է ինչ-որ ձևով ներկայացված լինի աշխարհակահաղական մեծ նախագծերում։ Այսպիսով Վրաստանի փոխվարչապետ եւ արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկանյանին մեկնաբանել է ՌԴԱԳ նախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունը, ով առաջարկել էր 3 գումարած 3 ձևաչափ Հայաստանի Ադրբեջանի, Վրաստանի, Իրանի, Ռուսաստանի եւ Թուրքիայի մասնակցությամբ։ Գրում է Նովոստի Գրուզիան։ Իհարկե, երբ մենք չենք տեսնում գործընթացներ դեօկուպացիայի ուղղությամբ, շատ դժվար է մասնակցել նման ձևաչափի եւ խոսել ինչ-որ ենթակառուցվածքային նախագծերի մասին։ Այնուամենայնիվ ես ուզում եմ հանրությանը տրամադրել նման դիրքորոշում մտածելու համար։ Աշխարհակահաղական այս խոշոր նախագծերում եւ հարաբերություններում մենք պետք է ներկայացված լինենք գոնե ինչ-որ ձևով։ Իհարկե, ոչ թե պետական շահերի եւ օկուպանտին տրվող որոշ զիջումների հաշվին, ասել է Զալկանյանին։ Հունաստանի նախկին պաշտպանության նախարարը կոչ է արել իր հայրենակիցներին պատրաստվեք Թուրքիայի հետ պատերազմին։ Երևան Times.com-ը գրում է. Հունաստանի պաշտպանության նախկին նախարար Եվանգելոս Ապոստոկալիսը միացել է Թուրքիայի ուղված քաղաքական գործիչների լայնածավալ քննադատություններին։ Ապոստոլակիսը մի շարք նախազգուշացումներ անելով ասել է. «Մենք պետք է պատրաստ լինենք ամենավատ սցենարին»։ Ընդգծելով երկու երկրների միջև վատթարագույն սցենարին պատրաստ լինելու անհրաժեշտությունը, նախարարը հայտարել է, որ այդ լարվածությունը կարող է պատերազմի պատճառ դառնալ։ Հույն ժողովուրդը միշտ պատվով է արձագանքել պատմության ընթացքում ծառացած մարտահրավերներին։ Բոլորը մեր ընկերները եւ ընդդիմությունը պետք է գիտակցեն մոտեցող պատերազմի վտանգը։ Մենք բոլորս պետք է պատրաստ լինենք Թուրքիայի հետ պատերազմին», ասել է Հունաստանի նախկին պաշտպանության նախարարը։ Պուտինը ցուցադրել է Ռուսաստանի եզակի սարսափելի զենքը, որն աշխարհում իհատ է։ «Դիտեք եւ մտածեք, ինչեւ սպառնալը Ռուսաստանին, աշխարհում նմանը չկա եւ չի լինի»,» Slim.am-ը գրում է։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինվորականներին Սարմատ միջցամաքային բալիստիկ քրթերի հաջող փորձարկման կապակցությամբ, նշելով, որ այս եզակի զենքը մտածել կտա նրանց, ովքեր փորձում են սպառնալ Ռուսաստանին։ «Հարգելի ընկերներ, շնորհավորում եմ ձեզ Սարմատ միջցամաքային բալիստիկ քրթերի հաջող արձակման կապակցությամբ»։ Սա մեզ նշանակալի զիրադարձություն է ռուսական բանակի համար, խոստումնալից պարազինության համակարգերի մշակման գործում», ասել է Պուտինը։ ՌԴ նախագահի խոսքով նոր համալիրն ունի մարտավարական եւ տեխնիկական ամենաբարձր բնութագրերը եւ ունակի հաղթարելու հակահրթիռային պաշտպանության բոլոր ժամանակակից համակարգերը։ «Աշխարհում նմանը չկա եւ դեռ երկար ժամանակ չի լինի, այս իսկապես եզակի զենքը կամրապնդի մեր զինված ուժերի մարտական ներուժը, հուսալիորեն կապահովի Ռուսաստանի անվտանգությունն արտաքին սպառնալիքներից եւ կստիպի մտածել նրանց, ովքեր կատաղի ագրեսիվ ռետորաբանության թեժ պահին փորձում են սպառնալ մեր երկրին», ընդգծել է պետության ղեկավարը։ Ադրբեջանի պատգամավորն Իրանի սպառնացել է հրթիռային հարվածներով, Aurora News.am-ը գրում է։ Ադրբեջանցի պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովը Ադրբեջանի հետ սահմանին Իրանի նախաձեռնած զորավարժությունները պրովոկացիա է որակել, հաղորդում է Փաստինֆոն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Ադրբեջանի հետ սահմանին կազմակերպում է պրովոկացիոն զորավարժություն։ Իսկ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին Աստանայում Ադրբեջանի նախագահի հետ զրույցում հայտնում է ոչ տեղին զգուշացումներ տարածաշրջանը օտարերկրյա ռազմական ներկայության անթույլատրելության մասին։ Միաժամանակ իրանական մոլակրատիան ամենայն հավանականությամբ օտարերկրյա չի համարում Հայաստանում ռուս զինվորականներին և ներողամտորեն է վերաբերվում հայ-ադրբեջանական սահմանին, ինչ որ եվրոպացի դիտորդներ ներգրավելու Հայաստանի մտադրությունը, Facebook-ում գրել է ադրբեջանցի պատգամավորը։ Ավելին, նա հայտարել է, թե Ադրբեջանում վաղուց են ծանոթ իրանական խղաթյուրված աշխարհընկալման և քաղաքականությանը, ու բավական հանդուգն ձևակերպմամբ խորհուրդ են տալիս Իրանին ձեռնապահ մնալ Ադրբեջանի հետ հարաբերությունների ճնշումներից։
NATO-ն եւ ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետեւյալը՝ Թուրք քաղաքագետ Սլիմ Կետեմը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեկի կարծիքով Թուրքիան ճիշտ է NATO-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի NATO-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի եւ Հունաստանի գլխավորությամբ եւ անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով եւ այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաեւ Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է Թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com-ն գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցկտման մեջ եւ հայտարարում, որ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել եւ հաշվառնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորք կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռման կամուրջ հաստատել։ Սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը՝ Թուրք քաղաքագետ Սլիմ Կետեմը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեկի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է Թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com-ն գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցկտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի
կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջեւ։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորք կարեւոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ եթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել։ Սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքի բացման հարցը, լրագիր կետեմը գրում է։ Պուտինի եւ Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակ շռելն է եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները եւ հետախուզությունը։ Ռուսաստանը եւ Հաբը ոչ մի անգամ չեն դատապարտել եւ չեն պահանջել Բաքվի զորքերի հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղիղ հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ եւ առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները եւ Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմիցս նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաեւ Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման եւ ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է միջանցքը։ Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանին խիստ անհրաժեշտ էր Արցախի եւ Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին եւ պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարարել է, որ Աստանայում Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին, Ալիև, Փաշինյան եռակողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը ԱՄՆ-ի եւ Եվրամիության ներգրավվածության դեմ կոշտ ռետորաբան չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով քննարկվում է նույն ռուսական օրակարգը, Հայաստանի պատերազմով սպառնալիքները ընդհուպ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքի թմբկահարումը, ռուսական մեդիա հարթակում հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը աշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է, իրենց ագենտուրային իշխանության եւ ընդդիմության ջանքերը բավարար չեն։